Հա, էն երկուսը։ Հա, ինչ կա։ Եկել են ցույց հանեն մեզի։ Սխալ եք եղել, խլավիզակ եղեք, էս եղեք, էն եղեք։ Սի մեզ տեսածը դու ցույց կհանես։ Ինչ է եղել։ Մի հատ խնդրում եմ ներկայացեք, դուք կոմունիստական կուսակցության վստահված անձ եք։ Այո, այո, շատ կներեք։ Նորից կսեմ, ինչ ցուցակը ձերը նստել է ատմետկա կենե, էս կենե, էն կենե, и вдруг մենք բռնացրեցինք։ Բռնացրեցինք, ասենք չի կարելի։ Խախանվավ, ժուրնալիստներն եկան, նկարեցին, ամեն ինչ ներեցին, խախանվանք, նստանք, ամեն ինչ նորմալ կընթանար։ Բուկվալը 10 րոպե առաջ էն երկուսն էլ եկան, կուզեն թարմացնեն։ Ինչի՞ կուզեք թարմացնել։ Թարմացնել կուզեք։ Դի ամի լրագրողներն եկել են, մեր մոտ էլ նկարները կա, թուղթը կա, ցուցակը կա, պաշա ասեց, ձերներս է։ Թող գնա մի ապացուցեն, մենք ենք ճիշտ, թե իրանք են ճիշտ։ Ցուցակով, այսինքն իրենք ճշգրտում են ովքեր են, հա, գալիս։ Ովքեր են գալիս։ Թե դա կապված էր այն ցուցակի հետ, որը որ Շատ կներեք, նորից ասեք։ Դա կարող է կապված այն ցուցակի հետ, որը մամուլում շրջանառվեց, Հա, քառանիշ թվերը Այ նշել է, այդ որ կա։ ցուցակի հետ ենք մենք։ Այդ ցուցակի հետ ենք մենք միանշանակ։ Եվ վիճաբանություն, հա, եղավ ձեր մեջ։ Մի փոքր վիճաբանություն եղավ, սպասեք, ես չեմ պատասխանել ձեզի, մի զանգ կտամ, կգան ժողովուրդը։ Իսկ ոստիկանները չմիջամտեցին։ Չէ, ոստիկանները չմիջամտեցին, որովհետև ես այդքան խելք ունիմ, որ չշարունակեմ, չշարունակեցի, բնականաբար, ասեցի, որ սպասեք, ես զանգ եմ տալիս, հիմա կգան, ասեցի, մեր վերադասները։ Իսկ արձանագրություն կազմվել է։ Արձանագրություն կազմվել է, իհարկե կազմվել է։ Իսկ իրենք որպես ով էին ներկայանում։ Իրանք ՔՊ-ից են, որտեղից են, Թե ինչ չեն են։ ներկայացա, վստահված Չներկայացան, ես տեսա, որ տեղամաս, ենթատարածքի տեղամասի պետի հետ զրուցում են, բարձր-բարձր, ես էլ մոտեցա, ասի, ինչ եղել։ Իրանք մեր չափից մեկ էր, փոքրիկ, չգիտեմ, եղետնի ձևի խոսած, դրա համար ես միջամտություն արեցի, ասի, տղա ջան, հանգիստ, ես խոշոր տղ եմ խոսած, ասի, տղա ջան, զգուշ մեն, ասեցի, հիմա զանգ կտամ, կանք, պատասխան կտաս։ Իսկ իրենք Գյումրիից են, թե չէ։ Չեմ կարող, կներեք, հազար անգամ ներողություն։ Շնորհակալ։ Ալո։ Գնում եք, պարոն Մանուկյան, ինչ արձանագրեցիք այս։ Չենք արձանագրել, ուղղակի եկել են մարդիկ, ովքեր որ կապ չունեն ընտրությունների հետ, ոչ հանձնաժողովի անդամ են, ոչ վստահված անձեր են, ներկայացել են ՔՊ-ից։ Ուզեցել են իրավիճակի մեջ ճշտել, ինչի են բողոքել եւ այլն, մեր վստահված անձեր, նմանակ խոսակցություն։ Ճիշտ է։ Մեր վստահված անձն էլ համապատասխան պատասխան է տվել, հանձնաժողովի նախագահան միջամտել է, ավարտվել է։ Այսքան։ Մի շարք խախտումներ եղել է, մերոնք արձանագրել, նրանք վրդովել են, թե ինչի արձանագրված, այսքան։ Դե, գնացիք։ Ուշադիր ենք։ Ձեզ, հանձնաժողովի նախագահ։ Կոմունիստական կուսակցության։